Քաղաքականությունը պետությունը կառավարելու արվեստ է։ Պետության առջև ծառացած խնդիրները գնահատելու և դրանց վերաբերյալ որոշումներ կայացնելու հմտությունը։ Տասնամյակներով մենք այդպես էլ չնկատելու տվեցինք, թե ինչ է տեղի ունենում մեզ հետ, որովհետև քաղաքականությունը հայ ջոչերի համար բացարձակապես վերածվել իշխանության հասնելու և ամեն գնով իշխանությունը պահելու արվեստի։ Որովհետև քաղաքականությունը մեզ համար, հայ ջոչերի համար վերածվել ամեն գնով այդ աթոռներին տիրանալու և հետագայում ամեն ինչ անելու, որ այդ աթոռները, դրամական խոսքերը իրենց ձեռքից չգնան։ Դա էր պատճառը, որ տասնամյակներով մենք այդպես էլ չնկատելու տվեցինք, որ Հյուսիսային Հայաստանում կան ապրող մարդիկ, ովքեր սերնդե սերունդ իրենց կյանքը անցկացրեցին տնակների մեջ, այն պարագայում, երբ այն ջոչերը, որոնք պատասխանատու էին այդ հարցը լուծելու համար, իրենց դղյակներն էին կառուցում Երևանի կենտրոնում։ Դա էր պատճառը, որ մենք այդպես էլ չնկատելու տվեցինք տասնամյակներով, որ պարտադիր զինվորական ծառայության են գնում որպես կանոնային մարդիկ, ովքեր աղքատ ընտանիքների զավակներ են։ Դա էր պատճառը, որ մենք չնկատելու տվեցինք, որ Ալիևի հետ հայ ջոչերը բանակցում էին հողերը հանձնելու վերաբերյալ, բայց Հայաստանի Հանրապետության ներսում տարածում էին, որ հող հանձնողին պիտի հանձնեն հողին։ Իրենց գրպանային քաղաքական գործիչների միջոցով, իրենց գրպանային կուսակցապետերի, գրպանային կուսակցությունների միջոցով տարածում են այդ թեզերը։ Բացարձակապես ուշադրություն չենք դարձրել այն խնդիրների վերաբերյալ, որոնք ծառացած էին մեր առաջ, և ուշադրություն է դարձվել իշխանության հասնելու, իշխանությունը պահելու և այլ քաղաքական մանր-մունր լակոտ լուկուտությունների վրա։ Խնդիրներ այսօր ևս ծառացած են Հայաստանի առաջ, և էլի մենք չենք նայում, էլի մենք չենք ֆիքսում, ուշադրություն չենք դարձնում այդ ամենի վերաբերյալ, և ուշադրություն ենք դարձնում այլ շատ դեպքերում ոչ քաղաքական թեմաների վերաբերյալ։ Այն մարդիկ, հարգելի բարեկամներ, ովքեր ցանկանում են վաղը պատասխանատվություն ստանձնել, այդ մարդիկ պետք է պատասխանեն լրագրողների առաջ։ Ես կոչ եմ անում, որպեսզի լրագրողները այս հարցերը բարձրացնեն, իհարկե լրագրողները և քաղաքական գործիչները, լրագրողները և կուսակցականները, լրագրողները և կուսակցապետերը, լրագրողներն ու պատգամավորները որպես կանոն հիմնականում սերտաճած են իրար հետ, բայց այնուամենայնիվ հասարակությունը պետք է պահանջի մարդիկ, հանրային կարծիքի վրա ազդող մարդիկ պետք է պահանջեն, որպեսզի այն հատկապես ընդդիմադիր քաղաքական գործիչները, վերլուծաբանները, որոնք ունեն վարչապետ կամ նախագահ դառնալու, երկիրը ղեկավարելու ամբիցիաներ, շատ հստակ պատասխանեն որոշակի հարցերի։ Հարցեր, որոնք կանգնած են հայ ազգի առաջ և պահանջում են լուծումներ։ Առաջին հարցը այն է, թե ինչպես են այդ մարդիկ վերաբերվում 2018 թվականին տեղի ունեցած իշխանափոխությանը, որին տրվեց հեղափոխություն անուն, արդյոք իրենք ընդունում են, որ տեղի է ունեցել մեծ խաբեություն, արդյոք իրենք ընդունում են, որ տեղի է ունեցել մեծ հանցագործություն, և ինչպես են տեսնում այդ հանցագործության, եթե իրենք դա ընդունում են, այդ հանցագործությունը կատարողների պատասխանատվության կանչել։ Սա շատ կարևոր հարց է, որին պիտի պատասխանեն այն մարդիկ, ովքեր հանրության գլուխն են տանում և ներկայանում են որպես ազգը փրկողներ։ Երկրորդ հարցը շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետության առաջ կանգնած ամենածանր,
ամենավտանգավոր խնդիրը դա Երևանի գերկենտրոնացումն է եւ արդյոք իրենք ընդունում են որ դա խնդիր է եւ ինչ քայլերով են պատրաստվում լուծել Երևանի գերկենտրոնացման հարցը։ Մեկ այլ հարց, որը եւս կարեւոր է, որը ընդհանրացիկ քաղաքական կարեւորագույն հարց է։ Հայաստանի Հանրապետության վարչապետը, 16-րդ վարչապետը ունի բազմաթիվ պայմանավորվածություններ Ալիևի հետ, այդ պայմանավորվածությունները շատը հրապարակային է։ Այդ պայմանավորվածության մեջ է մտնում դելիմիտացիայի անցկացումը, այդ պայմանավորվածությունների մեջ է մտնում նոյեմբերի 9-ին հաստատտղի 9-րդ կետը, որը վերաբերում է այսպես կոչված Զանգեզուրի միջանցքին, այն մարդիկ, ովքեր ցանկանում են վաղը մյուսօր ստանձնել իշխանություն, շատ հստակ պետք է պատասխանեն, արդյոք իրենք պատրաստվում են Փաշինյանի ստանձնած պարտավորությունները իրականացնելու, թե Փաշինյանի ստանձնած բոլոր պարտավորությունները իրենք չեղարկելու են, այդ թվում նաև Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ կամ Սյունիքի մարզով, այսպես ասենք, հա, ճանապարհի վերաբերյալ եւ դելիմիտացիայի վերաբերյալ։ Եվ եթե իրենք պատրաստվում են այդ պայմանավորվածությունները չեղարկել, լավ կլինի հարցնեն հլերագրողները, լավ կլինի պատասխանեն, թե պարտավորությունների չեղարկումը ըստ իրենց ինչ ռիսկերով է հղի եւ ինչպես են իրենք պատրաստում այդ ռիսկերը կառավարել։ Ահա մենք պետք է մեր ուշադրությունը սևեռենք նմանատիպ հարցերի վերաբերյալ, որպեսզի քաղաքականությանը սկսենք վերաբերվել ոչ թե իշխանության հասնելու եւ իշխանությունը պահելու արվեստի, այլ սկսենք քաղաքականությանը վերաբերվել որպես պետությունը կառավարելու արվեստի, պետության առաջ ծառացած խնդիրները լուծելու արվեստի։ Եվ այսպիսի խնդիրները շատ-շատ են, խնդիրներ, որոնք ենթադրում են շատ ու շատ դեպքերում ոչ թե մաքսիմալ լուծումներ, այլ ենթադրում են սուբօպտիմալ լուծումներ։ Լուծումներ, երբ դու պետք է ուղղակի ընտրես վատ տարբերակի եւ ավելի վատ տարբերակի միջեւ, եւ այո, միայն այս ճանապարհով մենք կարողանանք այս տարածաշրջանում ունենալ մարտունակ, մրցունակ պետություն։